Ապեր, քեզ մի ոպե ու կարելի՞ է։ Կարելի է։ Քեզ աղջիկը քո ինչն է։ Քի, ստեի թաղայինն ես։ Կաշի տոնով սկսան բռան, լուրջ բան եմ հարցնում։ Մարին իմ կուրսի աղջկա քուրն է, դրա համար եմ եկել։ Դու ով ես։ Հետ ուրիշ ապե, ես քո հետ լուրջ բան ունեմ խոսալու, բայց հիմա չէ։ Ինչի՞, հիմա լուրջ չես, ուռած ես։ Ապե, ես էլ կուրսեցիներ ունեմ, քուր ունեմ, ջոգում եմ էլի, բայց սիրում բան չես անում։ Լսի ապեր, ես աղջիկը չի ուզում, որ էլ ստեգաս, ու էլ չզանգես, լսում ես քեզ ինչ եմ ասում։ Այ, էդ արդեն քո գործը չի, ուզում ա, չի ուզում, դու ստե ով ես վաբշե, հա, չի ուզում, ով չի ուզում, դու այստեղ ուզողն էլ չուզողն էլ ես եմ, այ թուլա, դու այդ չուժոյ պախմել։ Հատարակը պրոստյանքը դարի արագի մամար, քեզի կեզը թենար, պատահական մեկը սաղ մնար, ձևը ապի պատ